Մենքս ամենուր նկարում ենք հիմա է քիշե։ Հարգելից մենքս ամենուր նկարում ենք ստեղ դուք ամբողջ չտեսախտիկների արչև եք։ Ու չգորակ լրագրողների վրա հակած։ Ոչ մեկը տիրավուկ չունեք մեր վրա գորալու։ Էս ի՞նչ ձևա։ Ի Շմարտներից է գողոքում էսա ձեր խմբակցությունը։ Հա։ Հայերով դուրս է գալիս։ Հա, ես լրագրող եմ, դուք լրագրող չեք։ Ի տարբերություն ձեզ ես լրագրող եմ։ Դուք լսում եք մեր պատգամավորներին, ինչ ծած հայտարարներ են այստեղ։ Ե՞րբ որացել են որ ազգային ժողովի Ձեր խմբակցությունում չկան փողով բանակից ազատվածներ։ Ձեր խմբակցությունում չկան փողով բանակից ազատվածներ։